այլ հարցեր։ Խնդրեմ։ Տրանսպորտը ոնց որ ամենահետաքրքիր թեման է։ Էլիզա Մինասյան, համար 134 հիմնական դպրոցն են ներկայացնում։ Ինչքան էլ շատ ավտոբուսները բերվում են, բայց նրանք չեն շարժվում ըստ ժամանակացույցի, այսինքն 15 րոպեն մեկ դրված, ու առավոտյան ժամերին մանավանդ անհնար է ուղղակի դասի գնալը, քանի որ գալիս են քիչ, իրարից շատ հեռու ժամանակներում, ու անհնար է նստել, քանի որ ուղղակի տեղ չկա։ Ինչ կասեք, արդյոք կարող է լուծվել այդ խնդիրը, որ ավտոբուսները սկսեն գալ ժամանակին։ Պարոն Ավինյանը նշեց, որ համապատասխան քայլեր են ձեռնարկվում տվյալ հարցի լուծմանը եւ ժամանակի ընթացքում չկա խնդիր, որ չկարողանա լուծում ստանալ։ Բայց մասնավորապես պարոն Հովակիմյանին հավելեմ, ես հուսով եմ, որ մեզ լսում են տրանսպորտի վարչության պետը, Երևան ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության տնօրենը եւ այս մտահոգությունները, որոնք որ բարձրաձայնվում են ավականու նիստին, հենց իրենց առաջնային խնդիրն են, որոնք որ իրենք պետք է լուծենք։ Մենք դեռ ունենք ավտոբուսային որոշակի պարկ, որը դեռևս չի մտել գծեր, եւ այս խնդիրը նույնպես պետք է լուծվի նոր ավտոբուսների մուտք 5 գծերով, այ 5 գծեր նոր ավտոբուսների մուտքով։ Այսինքն, եթե օրինակի համար այս պահին մեկ գծի վրա աշխատում է 8 ավտոբուս, եւ դա բավարար չէ, որ 15 րոպեանոց միջակայքը ապահովեն, այդ ավտոբուսները պետք է ավել ավտոբուսներ մուծվի այդ գծ նամանավանդ պիկ ժամերին։ Եվ պարոն Մանուկյան, պարոն Հարությունյան, ես հուսով եմ, դուք հարցը լսեցիք եւ համապատասխան քայլերը ամեն օր քայլեր ձեռնարկվում են։ Երեք օրինակ 29 համարի ավտոբուսի մասին են քննարկում ունեցել, այնտեղ 2 ավտոբուս են ավելացրել, եւ այդպես անհատական բոլոր գծերում, որտեղ որ այս խնդիրը կա, մենք վստահաբար այդ լուծումները տալու ենք։ Այլ հարցեր։ Օ